մտնում սենց արած, գալիս սենց ինչ որ գործողություն են անում, սենց արած, էլի դուրս են գալիս, ասում եմ, էս ինչ հաշիվ ա, ժողովուրդ, էս ինչ հոսք ա, մարդկանց էս ինչ հոսք ա, չեմ տեսել տենց բան։ Ես 6 տարի պատգամավոր եմ եղել, 8 տարի վերջը եկել եմ այսքան, գոնե չեմ նկատել, գուցե եղել ա, էլի չեմ նկատել, բայց որ սենց ինչ որ սենց հոսքեր լինի, ասցին մարդիկ գալիս են գրանցվեն, որ աշխատավարձ ստանան։ Այս մարդիկ մեզ 8 տարի է շշի են շարում, թե ինչ որ բաներ, պարգևավճարներ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, գալիս են թաքուն գրանցվում, գնում, որ ենթադրենք մի քանի կոպեկ կամ բան ավել ստանան, եւ արդյունքում ես դա ֆիքսեցի, հրապարակեցի, իրանք ստիպված էին հետո գալ եւ մասնակցել ելույթների փուլին, եւ ելույթների փուլին մասնակցելով մենք էլի եկանք, հանգեցինք նախկին ներկա բանավեճին, եւ դա փաստ ա, չնայած ես ինքս այս ամբիոնից նախկինում բազմիցս ասել եմ, որ ժողովուրդ, պետք ա այդ բանավեճից դուրս գամ, բայց այս բանավեճը ուրիշ մի հատ շերտ բացահայտեց գոնե ինձ համար, որը ես մինչև էս այդ դիտանկյունից չէի նայել, չէի նկատել, որովհետև այդքան որ ասում ենք պատերազմի եռագլուխ կուսակցություն, պատերազմի եռագլուխ կուսակցություն, բայց այս քննարկումը նաև ակնհայտ դարձրեց եւ նրբություններ բացահայտեց, որ այդ պատերազմի եռագլուխ կուսակցությունը իրականում ճշգրիտ նույնն ա նախկինների եռագլուխ կուսակցությունն է։ Որովհետև այն ինչ որ մենք այսօր անվանում ենք պատերազմի եռագլուխ կուսակցություն, որը հայտ ա ներկայացնում 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին, դա ճշգրիտ Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիների կոալիցիան է։ Այդ կոալիցիայի մեջ էր ԲՀԿ-ն, այդ կոալիցիայի մեջ էր Դաշնակցությունը, այդ կոալիցիայի մեջ էր Հանրապետականը։ Դե հիմա Դաշնակցությունը եւ Հանրապետականը, ԲՀԿ-ն պարզ ա, բայց Հանրապետականը արդեն, ինչպես հիշում եք, նախորդ խորհրդարանական ընտրություններից տակտիկան փոխել ա։ Նախորդ խորհրդարանական ընտրություններում իրանք ՊՈՒ էին, հիմա էլ դարձել են Ուժեղ Հայաստան։ Ընդ որում, ուժեղ այդ այս հանգամանքը, որ Ուժեղ Հայաստանը նույն բանն ա, Հանրապետական կուսակցությունն ա, ու այն որ Սերժ Սարգսյանը եւ մյուսները հայտարարեցին բացահայտ իրանց աջակցելու մասին, բայց կարծում եմ այդ պատկերը ամբողջացրեց բանը, քայլերթի շտուրմանը, որը կանգնած էր բանի, ասենք, ջիպի ստոյկային կանգնած քայլերթի շտուրմանը, որը մենք մոռացել ենք, ախր ինքը հանրապետական խմբակցության ղեկավար ա եղել, եւ Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար ա եղել։ Հիմա էլի եմ ասում, երեք ցուցակը որ նայես, ՀՀԿ, Ուժեղ Հայաստան, Հայաստան դաշինք, Դաշնակցություն եւ ԲՀԿ, ճշգրիտ կալոդը խառնած ա, բանի բլոտի պոկերի տրամաբանությամբ ու բաժանած ա իրար մեջ, ով որտեղ կընկնի։ Ու հիմա այնտեղ այնց կոմբինացիաներ են, որ դժվար ա նույնիսկ բան անել, էլի, պատկերացնել։ Էն մեկը այնտեղ էր, ստեղից էն մեկը այնտեղ էր, հետո այնտեղ գնաց, հետո գնաց այնտեղ, հետո այնտեղ, հետո այնտեղ։ Այսինքն մենք պետք է արձանագրենք, որ 2027 թվականի, 26 թվականի խորհրդարանական ընտրությունները, որ ասում են վերջին շանսն ա, վերջին շանսն ա, դա Քոչարյան, Սարգսյան իշխանության տարիների կոալիցիայի վերջին շանսն ա։ Բայց ես ուզում եմ ասել նաև, որ այսպիսով ավելի ա ընդգծվում, ժողովուրդ ջան, այս նախկին ներկա բանավեճը հաղթահարելու կամ ավելի ճիշտ վիճաբանությունը հաղթահարելու անհրաժեշտությունը, որ ու սա շատ կարևոր է։ Ու հիմա ակնհայտ է, որ դա հաղթահարելու մի ձև կա միայն, միայն մի տարբերակ կա այդ բանավեճը հաղթահարելու։ Դրա համար պետք է 26 թվի խորհրդարանական ընտրություններում Ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ ԲՀԿ անցողիկ շեմը չհաղթահարեն։ Եւ սա ուղղակի անցող, այսինքն չհաղթարարեն, չհավաքեն այնքան ձայներ, որ անցնեն խորհրդարան։ Ու դա ամեն օրվա հետ ավելի իրատեսական քաղաքական խնդիր է դառնում, ու այդ իրատեսականությունը այս ամբիոնից ուղղակի ճառագեց։ Ինչի՞, որովհետև նախ այն քաղաքական ուժերը, որոնք հանդես են գալիս ժողովրդին անվանելով ժեղ, շունուշանգյալ, բոշա, այսինքն ստեղ իրանք ինչ են, մարտահրավեր են նետում, որ իրան ձայն տվող մարդը պետք է ինքը իրան հայտարարագրի որպես ժեղ, շունուշանգյալ ու բոշա։ Սա իրանց մարտահրավերն է, եւ Հայաստանի քաղաքացին պետք է որոշի, այդ մարտահրավերը ընդունում է թե չէ։ Մի հոգի կա, 63 երկրի քաղաքացի է, ասում է, ես վստահ եմ, որ ես բան եմ անելու, դառնալու եմ բան, վարչապետ։ Ուրեմն, հələ տեսեք, երկու հանգամանք եմ ասում։ Ուրեմն ինքը ոչ ընտրություններին մասնակցում է, ոչ վարչապետի թեկնածու է, ոչ պատգամավորի թեկնածու է, բայց ինքը վստահ է, որ հաղթելու է։ Բայց նրանք, ովքեր որ մասնակցում են, այսինքն դե յուրե համ պատգամավոր, համ մասնակցում են, համ պատգամավորի թեկնածու են, համ վարչապետի, բա նրանք ինչ ասեն։ Բայց այստեղ ուրիշ խնդիր կա։ Մի անգամ այդքան ասելուց հետո հղում չեն անում ժողովրդին։ Ասում են, մենք վստահ ենք, որ հաղթելու են, բայց մի հատ նախադասություն չկա, որ մենք վստահ ենք, որ մեր ժողովուրդը գալու է մեզ ընտրի։ Էդ եմ ասում, ինչ որ տեղեր ասել են, ղրկել են։ Ղրկել են, ասել են գնա։ Ու այդ երիտասարդը ուղղակի խաբար չի իրա հետ հիմա ինչ ա։ Հիմա ինքը ամեն օրվա հետ, ասում եմ, ամեն օրվա հետ դառնում է ավելի ու ավելի բոմժ։ Ավելի ու ավելի բոմժ։ Ու ստեղ մենք ոչ մի մեղք չունենք։ Ու այս պրոցեսը շարունակվելու է։ Ու հաջորդ գործոնը, որ այս ուժերը չհաղթահարեն անցողիկ շեմը։ Իրանք գալիս են այս ամբիոնից բաներ են խոսում, մեր վրա հղում անելով, բայց ժողովուրդը հետև ուրիշ բան դռնփակ նիստ ելներ։ Բայց իրանք եկել են այս ամբիոնից խոսում են, որ մենք թոշակը չենք բարձրացրել։ Քանի հոգի վրա ասում են, չէ, թոշակը ինչ թոշակ է բարձր, թոշակը չի բարձրացել։ Հայաստանի Հանրապետության քանի 600 հազար, թե 4 660 հազար քաղաքացի արդեն այդ բարձրացրած թոշակը ստացել է։ Իրանք էս ամբիոնից գալիս խոսում են, ոնց կարա սենց քաղաքական ուժ ընդհանրապես ձայն ստանա։ Իրանք գալիս են էս ամբիոնից խոսում են, որ ըստ էության առողջության ապահովագրության համակարգը, չնայած մենք հայտարարել ենք, որ ներդրված է, դա ձախողված համակարգ է։ Երեկ ստեղ բաներ են խոսում, ուզում էի հասկանալ, այս մարդիկ ինչի մասին են խոսում։ Ինչի մասին են խոսում։ Այսինքն գալ, ժողովրդին ասել շունուշանգյալ, ժեղ, բոշա, հետո սկսել ասել, ապացուցել ակնհայտ բաներ ու հետո գնալ հաղթահարել շեմը։